Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը այսօր առաջին ընթերցմամբ քննարկեց զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագիծը, որը զեկուցեց պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Առաջարկվող բնակարանային ապահովությունը ենթադրում է 2022 թվականի հուլիսի 1-ից հետո ռազմաուսումնական հաստատություն ընդունված զինծառայողներին ուսումնառությունն ավարտելուց հետո անհատույց օգտագործման իրավունքով ծառայողական բնակարանների հատկացում։ Իսկ 20 տարվա զինվորական ծառայության ժամկետը լրանալու, ինչպես նաև մինչև պայմանագրի ժամկետը լրանալն առողջական վիճակի պատճառով զինվորական ծառայության համար ոչ պիտանի ճանաչվելու հիմքով պայմանագրային զինվորական ծառայությունից արձակվելու և հաշմանդամության զինվորական կենսաթոշակի իրավունք ձեռք բերելու դեպքում այդ բնակարանը զինծառայողին անհատույց սեփականության իրավունքով տրամադրում։ Բացի այդ, նախատեսվում է, որ պայմանագրի գործողության ժամկետի ընթացքում զինծառայողի զինվորական ծառայության հետ պատճառական կապով զոհվելու մահանալու դեպքում զինծառայողին անհատույց օգտագործման իրավունքով հատկացված բնակարանն անհատույց սեփականության իրավունքով տրամադրվում է նրա ընտանիքի անդամներին։ Պաշտպանության նախարարության վերջին տարիներին կատարած վերլուծությունները ցույց են տալիս, որ տարեց տարի նվազում է կադրային սպայական ծառայություն անցնելու ցանկություն ունեցող քաղաքացիների թիվը, ինչը մեծապես պայմանավորված է զինվորական ծառայության առանձնահատուկ և որոշակիորեն ծանր պայմաններով բնույթի, ինչպես նաև ոչ համարժեք վարձատրության հետ։ Հետևաբար սույն փոփոխությունները միտված են ռազմաուսումնական հաստատություններ ընդունելության, քաղաքացիների կողմից կադրային սպայական ծառայության ընտրության և զինված ուժերում պայմանագրային զինվորական ծառայություն անցնելու գրավչությունը բարձրացնելուն։ Այս համատեքստում Սուրեն Պապիկյանը համոզմունք հայտնեց. նախագիծը սոցիալական տեսանկյունից կունենա դրական ազդեցություն և միաժամանակ կխթանի սպայական կազմի համալրմանը։ Մտքերի փոխանակումից հետո նախագիծը ընդունվեց։ Հաջորդ հիվ նախարարը ներկայացրեց նաև կառավարության նախաձեռնած մեկ այլ նախագիծ ևս, որով էլ փոփոխություններ են նախատեսվում պաշտպանության մասին օրենքում։ Ըստ այդմ, ղեկավարման ուղղահայաց համակարգի բարելավման և զինված ուժերի ղեկավարման արդյունավետության բարձրացման նպատակով այսուհետև գլխավոր շտաբի պետի պաշտոնը սահմանվում է որպես պաշտպանության նախարարի առաջին տեղակալ։ Նախագծով հստակեցվում է նաև գլխավոր շտաբի և գլխավոր շտաբի պետի գործառույթների շրջանակը։ Պապիկյանի խոսքով պաշտպանության ոլորտում կառուցվածքային այս փոփոխություններով էլ դրվում է զինված ուժերի և նախարարության ուղղահայաց կառավարման հիմքը։ Նոր նախագծում շատ պարզ պաշտպանության նախարարի լիազորությունների շրջանակում հետևյալն է ասում. Պաշտպանության ոլորտի քաղաքականության հիմնական ուղղությունների շրջանակներում իրականացնում է պաշտպանության նախարարության և զինված ուժերի ղեկավարումը, ապահովում է զինված ուժերի նկատմամբ քաղաքացիական վերահսկողությունը։ Ինչ է ասում գլխավոր շտաբի հետ կապված լիազորությունների մասով։ Ղեկավարում է զինված ուժերի գլխավոր շտաբի գործունեությունը, պատասխանատու է զինված ուժերի գլխավոր շտաբի խնդիրների իրականացման և գլխավոր շտաբի կողմից զինված ուժերի կառավարման համար։ Հարց ու պատասխանի ժամանակ հանձնաժողովի անդամ պաշտպանության նախկին փոխնախարար Գագիկ Մելքոնյանը նախարարից հետաքրքրվեց։ Հիմի ես ուզում եմ հասկանամ, եթե դառնում է գլխավոր շտաբի պետը առաջի տեղակալը, հիմի պատերազմի դեպքում պատասխանատվությունը ում վրա է ընկնում, գլխավոր շտաբի պետի, թե ասենք նախարարի։ Իհարկե, թե գործող, թե նոր օրենքով ու կարգավորումներով պատասխանատվությունը յուրաքանչյուր անձ կրում է իր գործողությունների համար, բայց քաղաքական պատասխանատուն բնականաբար հանդիսանում է պաշտպանության նախարարը, բայց դա ենթադրում է նաև, որ յուրաքանչյուր անձ օրենքով սահմանված իր լիազորությունների շրջանակներում պիտի այդ լիազորությունները իրացնելու նաև կամք ունենա։ Մտքերի փոխանակման ժամանակ պատգամավորները հատկապես կարևորեցին պաշտպանության նախարարության ուղղահայաց ղեկավարման անհրաժեշտությունը։ Նրանց կարծիքով այս քայլով էականորեն կբարձրանա մեր երկրի պաշտպանունակությունը։ Քննարկման արդյունքում այս նախագիծն էլ ստացավ դրական եզրակացություն։ Ծիանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։